Բարև ձեզ։ Կրկին շաբաթ երեկո է, եւ շողակաթ հոգեվոր մշակութային հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է սկսում ձայնագիրը։ Եթե չեք հասցրել ներկա լինել անցնող շաբաթվա երաժշտական իրադարձություններին, ապա առաջիկա րոպեներին մնալով մեզ հետ կարող եք տեղեկանալ դրանց մասին։ Համարոտ ներկայացնենք այն համերգները, որոնք լուսաբանել է մեր լրագրողական թիմը։ Էլվիրա Ուզունյան, հայ օպերային արվեստի աստղ, ում անզուգական ձայնն ու բարպետությունը բազմիցս են հիացրել օպերային արվեստի ամենակմահաչ սիրահարներին անգամ։ Հայ և վրացի երիտասարդ կատարողները շնորավորեցին երգչուհու 80-ամյակը։ Երևանում էին ֆենոմենալ ֆենը և ֆուտունգ վոնգը։ Չին երաժիշտների համագործակցությունը Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբի հետ։ Մեկնարկեց հայ ժամանակակից երաժշտության փառատոնը։ 5 երեկոյի ընթացքում Երևանյան տարբեր բեմահարթակներում կհնչեն 2000 թվականից հետո հայ կոմպոզիտորների գրած ստեղծագործությունները։ Հայաստանի հանրային ռադիոյի էստրադային սիմֆոնիկ նվագախումբը կլարնետահար Իգոր Ֆյոդորովը, թավջութակահար Դենիս Շապովալովը և դաշնակահար Եվգենի Բրախմանը Գյումրիի և Երևանի իրենց համերգները հայոց մեծ եղեռնի 100-ամյակին էին նվիրել։ Հոկտեմբերի 25-ին 80-րդ Հոբելյան էր տոնում օպերային բեմարվեստի նշանավոր ներկայացուցիչ Հայաստանի և Վրաստանի ժողովրդական արտիստ երգչուհի Էլվիրա Ուզունյանը։ Անվանի արվեստագետի Հոբելյանական երեկոն կայացավ Երևանյան օպերա և բալետի թատրոնի բեմում, այնտեղ ուր մոտ 30 տարի փայլել է երգչուհու տաղանդը։ Հոբելյանական համերգին ելույթ ունեցան հայ և վրացի երիտասարդ կատարողներ։ Դերերկերի ընտրանին երգչուհու երբեմնի երկացանկից էր։ Այսօրվա օրը կմնա իմ երջանիկ օրերի մեջ երևի ամենաերջանիկը, նրա համար, որ այսքան տարի բեմ չբարձրանալով, բայց ունենալով մեծ փորձ, մեծ կյանքի հիշողություններ, մեծ թատրոնի մեր հիշողությունները, ես այսօր կարծես երազի մեջ պետք է նորից այս վերապրեմ և աշխատեմ մեր երիտասարդ սերնդին հասնել այն բոլորը, ինչ մեզ ոգևորել է, ինչով մենք ոգեշնչվել ենք և ինչով այս թատրոնը ապրել է։ Հայաստանի Հանրապետության և Վրաստանի ժողովրդական արտիստ Էլվիրա Ուզունյան, Նարդոտի արտիստ Կարմիի, Դրուզի Էլվիրա Ուզունյան։ Էլվիրա Ուզունյանը գրեթե 20 տարի ելույթ չի ունեցել հարազատ բեմում, անավարտ երկխոսություն խորագիրը պատահական չէր, երգչուհին զրուցում էր թատրոնի ոգու հետ, պատմելով ու վերհիշելով։ Առաջին բեմելը 1962-ին էր։ Թբիլիսիի կոնսերվատորիայի ուսանողը մասնակցում է Երևանի օպերային թատրոնի մենակատարների մրցույթին և նրան հրավիրում են թատերախումբ, կատարելու Վիոլետայի դերերքը Վերդիի Տրավիատա օպերայում։ Ուզունյանի լիրիկա-կոլորատուրային սոպրանոն և կատարողական ձիրքը դառնում են հաջողության բանալի, մեկը մյուսին հաջորդում են նորանոր դերեր։ Մարիան Վեսթսայդյան պատմությունում, Ռոզինան Սևիլյան Սափրիչում, Մարֆան Արքայի հարսնացուն օպերայում, Լյուչիան Լյուչիա դի Լամերմուրում, մի փոքր ավելի ուշ իհարկե Անուշի դերակատարումը, Յուրովի, Թարմ և Փոքրինչ Ռիսկային, չէ՞ որ արդեն նշանավորվել էին Գոհար Գասպարյանի ու Հայկանուշ Դանիելյանի մարմնավորումները։ Երբ որ ես եկա թատրոն, դեռ երիտասարդ էի շատ, Էլվիրա Ուզունյանը արդեն թատրոնում աշխատում էր։
Եվ նա առաջիններից էր, որ ինձ միշտ քաջալերում էր, միշտ ուշադրություն էր դարձնում իմ երգեցողությանը. 80-ամյա տարիքում էլ առինքնող, հմայիչ և անմիջական երգչուհին անուն առանուն հիշեց և պատմեց այն մարդկանց մասին, ովքեր ազդել են իր ստեղծագործական ընթացքի վրա, ինչպես է տարիների ընթացքում հաղթահարել երաժշտական օլիմպոսի զառիվերները, օպերայի ներկայացումներ, մենահամերգներ, ելույթներ սիմֆոնիկ նվագախմբերի հետ, համամիութենական ռադիոյի համարարված մոտ 100 ձայնագրություններ, այդ ամենին զուգահեռ աշխատանք կինոյում, Հայֆիլմ և Լենֆիլմ կինոստուդիաներում, իսկ այդ ամենից շատ առաջ իզարմանս բոլորի Էլգրա Ուզունյանը ավարտել էր Մանկավարժական ինստիտուտի պատմության ֆակուլտետը։ Ես այնքան շնորհակալ եմ իմ ծնողներին եւ իմ դասատուներին, որոնք որ դա ստիպեցին, ես հասկացա, որ դու միայն երգչուհի ավարտելով կոնսերվատորիա չես կարող լիարժեք լինել, եթե դու գիտելիքներ չհավաքես, եւ այդ բոլոր գիտելիքներին շատ օգնեցին, որ այսօրվա օրով ես մնացել եմ երկրապակող ոչ թե մենակ օպերայի մերթադրոնին, այս արվեստին, այս երաժշտության եւ նաեւ քանի որ Մանկավարժական ինստիտուտ եմ ավարտել, ես շատ սիրում եմ մեր երիտասարդներին։ Հայկական օպերային թատրոնի հասակակից երգչուհու կարիերան Հայբեմում ավարտվել է 1991-ին, երբ աշխատանքային հրավեր է ստացել ամերիկյան երաժշտական կրթօջախներից մեկից։ Այդ օրվանից Էլվիրա Ուզունյանը տարվա մի մասն անցկացնում է Միացյալ Նահանգներում։ Այնտեղ թողարկել է երկու ձայնասկավառակ, մասնակցել համերգների, դասավանդում է գեղագիտական դաստիարակության հայկական դպրոցում։ Թեպետ 20 տարվա ընթացքում առաջին բեմելն էր Հարազատ թատրոնում, խոստովանում է. «Իմ կյանքն այստեղ է սկսվել եւ այս բեմահարթակում անցել»։ Եվ նեղանում է, երբ ասում են Էլվիրա Ուզունյանը մեկնել է։ Ես չեմ մեկնել, իմ տունը այստեղ է։ Ես այստեղ եմ ապրում, ուղղակի ձմեր եւ աշնան, երբ ցուրտ է լինում, ես չեմ դիմանում ցուրտին, ես պետք է ապրեմ այնտեղ, որտեղ որ իմ աղջիկս է, որտեղ որ իմ ամուսինն է աշխատում, որտեղ որ, բայց ես այստեղ եմ, նույնիսկ այնտեղ լինելով ես ապրում եմ այն կյանքով, որը որ Երևանում է։ Դրա համար ես բոլորին եմ խնդրում, չասեն, ես չեմ մեկնել, իմ տունը նույն տեղն է։ Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Ձայնագիր։ Հայաստանի կոմպոզիտորների միությունը առաջին տիկին Ռիտա Սարգսյանի բարձր հովանու ներքո հոկտեմբերի 31-ից նոյեմբերի 3-ը անցկացնում է հայ ժամանակակից երաժշտության փառատոն։ Նախագիծը համախմբել է հայ երաժշտարվեստի առաջատար խմբերին՝ Հայաստանի պետական ֆիլարմոնիկ, կամերային և երիտասարդական նվագախմբերին, Հայաստանի պետական կամերային երգչախմբին, ինչպես նաև մենակատարների Հայաստանից, Չինաստանից, Իսրայելից և Շվեյցարիայից։ Փառատոնի ընթացքում կներկայացվեն հայ հեղինակների 2000 թվականից հետո գրած ստեղծագործությունները։ Փորձելու ենք հանրագումարի բերել այն, ինչ ստեղծվել է անկախ Հայաստանում, նշել է կոմպոզիտորների միության նախագահ Արամ Սաթյանը Մամլո Ասուլիսի ժամանակ։ Մեր նկարահանողումը ներկա է եղել փառատոնի Անդրանիկ համերգին, որի ժամանակ հնչել են Վահրամ Բաբայանի, Ստեփան Սուքիասյանի, Նուբար Ասլանյանի և Իրինա Խաչատրյանի մեծակտավ ստեղծագործությունները։ Վահրամ Բաբայան, Ստեփան Սուքիասյան, Իրինա Խաչատրյան և Նուբար Ասլանյան. Այս 4 ժամանակակից կոմպոզիտորներին է վիճակվել պատիվը,
ներկայանալու հայ ժամանակակից երաժշտության փառատոնի բացման համերգին։ 31 հոկտեմբերի Արամ Խաչատրյան համերգասրահ։ Խորհրդանշական է, որ փառատոնը մեկնարկում է Հայաստանի պետական ֆիլհարմոնիկ նվագախմբի սիմֆոնիկ համերգով և ավարտվելու է պետական երիտասարդական նվագախմբի սիմֆոնիկ համերգով։ Նպատակը իհարկե ամփոփել հայ երաժշտության տեղը և դերը համաշխարհային երաժշտական պրոցեսի մեջ։ Կարծում եմ, որ փառատոնը կընդլայնվի և կշարունակվի հետագայում, որովհետև մեր նպատակն է դրսից հրավիրել հրատարակիչներ, պրոդյուսերներ, մենեջերներ. Այս փառատոնին մասնակցելու են ճանաչված երաժիշտներ Շվեյցարիայից, Չինաստանից, Իսրայելից։ Փառատոնի առաջին համերգին մասնակցում էր Իսրայելից հրավիրված հայտնի տրոմբոնահար Դենիս Վուլը։ Հնչեց Նուբար Ասլանյանի կոնցերտը տրոմբոնի և նվագախմբի համար։ Ֆիլհարմոնիկի հանդիսատեսին առաջին անգամ ներկայացվեց նաև երիտասարդ կոմպոզիտոր Իրինա Խաչատրյանի ստեղծագործությունը սիմֆոնիկ նվագախմբի համար։ Այն հենց այդպես էլ կոչվում է երաժշտություն։ Երիտասարդ կոմպոզիտորները պետք է հնարավորություն ունենան լսել իրենց գրված ստեղծագործությունները, իսկ միմիայն դա հնարավոր է կատարման միջոցով, և սա մեծ հնարավորություն է տալիս, որպեսզի մենք կարողանանք տեսնել, թե ինչ, ոնց է հնչում մեր ստեղծագործությունը։ Համերգի առաջին բաժնում հնչեց նաև Ստեփան Սուրքիասյանի կամերային սիմֆոնիան, իսկ երկրորդ բաժինն ամբողջությամբ նվիրված էր Վահրամ Բաբայանի ստեղծագործությանը, նրա 8-րդ սիմֆոնիան հնչում էր երկրորդ անգամ։ Այս ստեղծագործության ծրագրային հիմքը փիլիսոփայական է։ Մարդն իր հոգսերով, հարաբերություններով հասարակության մեջ, բնության հետ տիեզերքում իր տերի նշանակության, այս բանը միշտ ինձ մոտ և հատուկ է եղել, այս փիլիսոփայություն անցյալ տարի կատարվեց, սա երկրորդ կատարումն է, ուրախ եմ, որ հնչում է, և ուրախ եմ ընդհանրապես, որ հնչում է հայ երաժշտություն, և ասենք այս ծավալով երկու սիմֆոնիկ համերգ, մի շարք կամերային համերգներ։ Փառատոնին համերգներից զատ կազմակերպվելու են նաև հնչող ստեղծագործություններին նվիրված մասնագիտական քննարկումներ։ Նշան Աբասյան, Գևորգ Ավաքյան, Ձայնագիր։ Ջութակ սկսել է նվագել ծնողների խնդրանքով, ովքեր ուզում էին, որ իրենց որդին հոբի ունենա։ Հետո հոբին վերաճեց մասնագիտության, իսկ որդին դարձավ մեր օրերի հայտնի և հեռանկարային ջութակահարներից մեկը։ Օրերս Երևանում էր ֆենոմենալ ֆենը։ Հոկտեմբերի 30-ին կայացած համերգի ժամանակ չին ջութակահար Ֆեն Նինի, կոմպոզիտոր և դիրիժոր Ֆուտոնգ Վոնգի և Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբի կատարմամբ հնչեցին Պյոտր Չայկովսկու տոնական նախերգանքն ու ջութակի կոնցերտը Ֆուտոնգ Վոնգի «Condor Heroes» սիմֆոնիան։ Դիրիժորական վահանակի առջև Ֆուտոնգ Վոնգն ու Սերգեյ Սմբատյանն էին։ Արամ Խաչատրյանի անվան երկրորդ միջազգային փառատոնի շրջանակում կազմակերպված այս համերգը նվիրված էր աշխարհահռչակ ամերիկահայ նկարիչ Արշիլ Գորկու 110 և անվանի նկարիչ քանդակագործ Երվանդ Քոչարի 115-ամյակներին։ Չինացի երաժիշտները հյուրընկալվել են Արամ Խաչատրյանի անվան երկրորդ միջազգային փառատոնին, Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբի հետ համատեղ համերգային ծրագրում հայաստանյան պրեմիերաներ կային։ Առաջին անգամ կատարվեց չինացի կոմպոզիտոր Ֆուտոնգ Վոնգի հանրահայտ «Կոնդորի հերոսները» սիմֆոնիան։ Դիրիժորը հենց հեղինակն էր,
Սիմֆոնիա ստեղծվել է մոտ 40 տարի առաջ, այն բանից հետո, երբ հեղինակը կարդում է բազմահատոր մի ստեղծագործություն մարտական արվեստների մեծ սիրո եւ ռազմական իրավիճակների մասին։ Ծավալուն գրական գործին ծանոթանալով Ջութակի դասարանի երիտասարդ ուսանողը անմիջապես որոշում է՝ պիտի սիմֆոնիա գրի այդ ստեղծագործության հենքի վրա։ Շատ երկար պատմություն է, երաժշտությունը չի կարող պատմել ամբողջ պատումը, այն կարող է միայն արտահայտել քո զգացողություններն ու զգացմունքները։ Նախապատրաստվելուն շատ երկար ժամանակ պահանջվեց, առաջին հերթին պիտի որոշեի, թե պատմության որ հատվածն եմ վերցնելու, քանի որ այն շատ մեծ է, հետո պիտի տեխնիկական պատրաստվածություն ձեռք բերեի, որովհետև սիմֆոնիա գրելը շատ դժվար է, իսկ իմ բնագավառը Ջութակն էր, գրելու հետ կապված այնքան տեխնիկական պրոբլեմներ կան հարմոնիայի, կոնտրապունկտի, ձևի և այլ նման բաների հետ կապված, 10 տարի պահանջվեց այդ ամենի համար։ 10 տարի անց կոմպոզիցիայի դասեր առնելով Ֆուտոնգ Վոնգը հանրության դատին է հանձնում Քոնդորի հերոսներ սիմֆոնիկ սյուիտը, բազմաթիվ վերամշակումներից հետո այն վերջնականորեն կոչելով Քոնդորի հերոսներ սիմֆոնիա։ Բաղկացած է 8 մասից, յուրաքանչյուրը նկարագրում է գլխավոր հերոսների կյանքի մի շրջափուլ։ Չինացի կոմպոզիտորի խոսքով իրեն հազվադեպ է հնարավորություն ընձեռվում դիրիժորի վահանակի մոտ հայտնվել իր իսկ գործերը ղեկավարելու համար։ Սեփական նվագախումբ չունի, բայց ասում է, որ չափտալը շատ է դուր գալիս։ Առաջին անգամ 2 տարի առաջ է ղեկավարել իր ամենահայտնի գործի համերգը, երբ այն կատարում էր Պեկինի սիմֆոնիկ նվագախումբը։ Երկրորդ բաժնում դիրիժորական փայտիկը Սերգեյ Սմբատյանի մոտ էր։ Երիտասարդական նվագախումբը կատարեց Պյոտր Չայկովսկու տոնական նախերգանքը Դանիայի ազգային հիմնի թեմաներով, հայկական բեմում հնչում էր առաջին անգամ։ Խաչատրյան ֆեստի շրջանակներում արդեն երրորդ անգամ Հայաստանում էր մերօրյա ամենահայտնի երիտասարդ ջութակահարներից մեկը։ Երևանում Նինֆենը այս անգամ կատարեց Չայկովսկու ջութակի կոնցերտը։ Մասնագետները գրեթե բառեր չեն գտնում նրան բնութագրելիս, բայց դրանով իսկ կարծես ամեն ինչ ասում են։ Նինֆենի լիակատար վարպետությունը երևում է նրա աղեղի, սլացիկ և ճշգրիտ շարժումներում և լսվում է անջանք կատարվող հնչյունային անցումներում, նուրբ ու քաղցրից, հյութեղ ու ճող, գրվել էր մի համերգից հետո։ Հանովերի, Էլիզաբետ Թագուհու, Եհուդի Մենուհինի, Մայքլ Հիլի, Պագանինի և Ջութակի այլ միջազգային մրցույթների մրցանակակիր Ֆենը ծնվել է Չինաստանում, ուսումը ստացել Լոնդոնում, ապրում է Բեռլինում, այնտեղից է մեկնում աշխարհով մեկ համերգների։ Երաժիշտը հաջողության գաղտնիք չունի, երաժշտությունը հասու է բոլորին, թերևս ասիացիներին մի փոքր ավելի։ Ոչ մի նշանակություն չունի, թե երաժիշտը որտեղից է, թերևս միակ տարբերությունը հնարավոր է այն է, որ սա մեր մշակույթը չի, դաշնամուրի, ջութակի կամ թավջութակի համար ստեղծված դասական երաժշտությունը ասիական չի, միգուցե այդ պատճառով ասիացիներից շատ ավելի մեծ ջանքեր են հարկավոր այն յուրացնելու համար, ընդհանրապես երբ ամեն ինչ հեշտ է ստացվում, մարդիկ դրան առանձնահատուկ ուշադրություն են դարձնում։ Մեզ համար շատ ավելի բարդ է, մենք կտրում ենք Ատլանտյանը, վերադառնում Եվրոպա, նորից հետ գնում Ամերիկա սովորելու համար, այսինքն, քանի որ դա մեզ հեշտ չի տրվում, մենք ավելի ջանք ենք թափում։ Նինֆենը ունի բազմաթիվ ձայնագրություններ աշխարհի հայտնի նվագախմբերի հետ, թողարկել է նաև սոլո սկավառակներ, կատարելով Բարտոկի, Պրոկոֆիևի, Հինդեմիթի սոնատները, Պագանինի, Գրայսլերի, Շնիտկեի, Բերիոյի և այլոց ստեղծագործությունները, ամեն տարի սոլո համարներով պարտադիր ելույթ է ունենում երաժշտական փառատոնային բեմահարթակներում։ Ասում են, չինացի երաժիշտը ճանաչված էր դեռ Լոնդոնի թագավորական քոլեջում սովորելիս, նրա ավարտական համերգը գնահատվել է լիարժեք գերազանց, քոլեջի պատմության վերջին 200 տարում ոչ մի ուսանող այդպիսի գնահատական չի ստացել։ Ջութակահարի ձեռքում 1721-ին Ստրադիվարիուսի ստեղծած Մակմիլյան գործիքն է։
Հերմինե Հակոբյան, Գևորգ Ավաքյան, Ձայնագիր։ Վերածնունդ միջազգային երաժշտական մրցույթ փառատոնը ներկայացրեց Ռուսաստանի Դաշնությունից ժամանած երաժիշտների համերգները Գյումրիում և Երևանում, որոնք նվիրված են հայոց մեծ եղեռնե հարյուրամյակին։ Համերգները տեղի ունեցան Գյումրիի Վարդան Աճեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնի դահլիճում և Երևանի Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը։ Ելույթ ունեցան կլարնետահար Իգոր Ֆյոդորովը, թավջութակահար Դենիս Շապովալովը և դաշնակահար Եվգենի Բրախմանը։ Մենակատարները հանդես եկան Հայաստանի Հանրային ռադիոյի էստրադային սիմֆոնիկ նվագախմբի հետ, գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Երվանդ Երձնկյանի ղեկավարությամբ։ Մեր նկարահանողումը ներկա է եղել Երևանյան համերգին։ Երևանի Կոմիտասի անվան կամերային երաժշտության տան բեմում է Հայաստանի Հանրային ռադիոյի էստրադային սիմֆոնիկ նվագախումբը։ Մեկ օր առաջ նվագախումբը նույն ծրագրով ներկայացել է Գյումրիում։ Դեռևս 2007 թվականից Գյումրիում անցկացվում է վերածնունդ երաժշտական փառատոնը, որը մշակութային մայրաքաղաք է բերում անվանի երաժիշտների աշխարհի տարբեր երկրներից։ Այս անգամ վերածնունդ փառատոնը Գյումրիում և Երևանում հայոց մեծ եղեռնի հարյուրամյակին նվիրված համերգներ է կազմակերպել։ Այս առիթով Հայաստանում են Ռուսաստանից ժամանած կլարնետահար Իգոր Ֆյոդորովը, Դենիս Շապովալովը և Եվգենի Բրախմանը։ Դիրիժոր Երվանդ Երզնկյանի գլխավորությամբ նրանք կատարում են ջազային և էստրադային մի շարք հայտնի ստեղծագործություններ։ Շեշտը դրում է ոչ թե այն ստեղծագործություններին, որոնք հիշում են մեր փոխը, այլ ստեղծագործություններ, որոնք շատ ուրախ դրամատություն են ստեղծում, դրանով ցույց տալով, որ մենք հիշելով այդ ամեն ինչը, այդ մեր արհավիրքները, որը անցել է մեր ազգը, մենք կարող ենք և ուրախանանք, և կարող ենք բարձր դրամատություն ստանանք, և երաժշտությունը դրան նպաստում է, և դրան նպաստում են նաև այն բարձրակարգ երաժիշտները, որոնց հետ այսօր մենք նվագում ենք Ռուսաստանից։ Ռուսաստանի Դաշնությունից ժամանած դաշնակահար Եվգենի Բրախմանն այս համերգին ջազ կատարելու մեջ այլ խորհուրդ է տեսնում։ Նրա խոսքով ջազը նույնպես որոշակի իմաստով գենոցիդ է ապրել։ Այն քարկոծվել ու արգելվել է, ոչնչացվել են ջազային տարբեր պարտիտուրներ և խոչընդոտվել են ջազ խմբերի համերգներ։ Էլ Գարներ, Ջորջ Գերշվին, Ալեքսանդր Ցվասմն Երևանյան մեկ համերգի մեջ խտացած են ջազի տարբեր անվանի ստեղծագործություններ։ Եվգենի Բրախմանը միջազգային տարբեր մրցույթների դափնեկիր է։ Համաշխարհային ճանաչում է ձեռք բերել Միլանի Լա Սկալա թատրոնում անցկացվող Դինո Չիլեայի անվան մրցույթում տարած փայլուն հաղթանակից հետո։ Դաշնակահարը մենահամերգներով հանդես է եկել ավելի քան 20 երկրում։ Առաջին անգամ է Հայաստանում, հատկապես տպավորված է Գյումրիում կայացած համերգից։ Когда я вчера шёл по этому городу и какие-то районы до сих пор были в этих руинах. Երբ երեկ ես քայլում էի Գյումրիում, տեսա, որ որոշ թաղամասերում դեռ երկրաշարժի հետքեր կան, տներ, որտեղ հնարավոր չէ ապրել։ Ես միաժամանակ զգացի վախ, ցավ և հույս, որ գուցե այս քաղաքն արդեն անցել է բոլոր ցավերի միջով և այսօր արդեն ժամանակն է վերածնունդ ապրելու։ Հենց այդպես էլ անվանված է այս փառատոնը. Возрождение, да, как и название этого фестиваля. Դաշնակահարի խոսքով այս համերգը նաև հաճելի հնարավորություն է հանդես գալու իր սիրելի ընկերների՝ կլարնետահար Իգոր Ֆյոդորովի և թավջութակահար Դենիս Շապովալովի հետ։ Դենիս Շապովալովը համագործակցել է այնպիսի անվանի դիրիժորների հետ, ինչպիսիք են օրինակ Վլադիմիր Սպիվակովը, Յուրի Բաշմետը, Մազելը և այլն։ Իր արվեստը բարձր է գնահատել աշխարհահռչակ թավջութակահար Մստիսլավ Ռաստրոպովիչը։
Բացի ռուս երաժիշտներից որպես մենակատարներ հանդես եկան նաև Հայաստանի Հանրային ռադիոյի էստրադային սիմֆոնիկ նվագախմբի անդամները, ովքեր վերածնունդ փառատոնի տարբեր տարիների դափնեկիրներ են։ Նվագախումբը կատարեց նաև հայ կոմպոզիտորների ստեղծագործություններից։ Մարինե Քոչարյան, Վրամ Խանամիրյան, Ձայնագիր։ Նոյեմբերի 7-ին, ժամը 19-ին, Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը հայ կոմպոզիտորական արվեստի 5-րդ փառատոնի շրջանակում կկատարվեն Ավետ Տերտերյանի կամերային անտիպ ստեղծագործություններից մի քանիսը։ Գալիք շաբաթը հարուստ է հետաքրքիր երաժշտական միջոցառումներով, ծանոթացեք դրանց դիտելով հաջորդ տեսանյութը։ Երբ Տրավիատա օպերան 1853 թվականին առաջին անգամ ներկայացվել է Վենետիկում, կատարյալ ֆիասկո է ապրել։ Այն դուր չի եկել քննադատներին, խնդիր է առաջացել դերասանների հետ, օպերայի վերջում հիվանդությունից մահացող հերոսուհին չափազանց փարթամ և առողջ տեսք է ունեցել, և բոլորին թվացել է, թե հերոսուհու ողբերգական մահը կատակ է։ Հետագայում այս բոլոր թերությունները շտկվել են, և արդեն 150 տարի է Տրավիատան ամենահայտնի և սիրված օպերաների թվում է։ Ջուզեպե Վերդիի 4 գործողությամբ օպերան, որի լիբրետոյի հիմքում Ալեքսանդր Դյումա որդու Վեպն է, նոյեմբերի 3-ին կարելի է ունկնդրել Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում։ Դիրիժորական վահանակի առջև կկանգնի Հարություն Արզումանյանը։ Ներկայացման սկիզբը ժամը 19-ին։ Նոյեմբերի 4-ին ժամը 19-ին Հովեր պետական կամերային երգչախումբը հրավիրում է Կոմիտասի անվան կամերային երաժշտության տուն, ժամանակակից կոմպոզիտորների երաժշտության համերգի։ Ծրագրում Գուբայդուլինա, Տերտերյան, Ավանեսով և Շարաֆյան։ 15-րդ դար, Միջնադարյան Իսպանիա։ Քաղաքացիական պատերազմ է, մոլեգնում է վհուկների որսը։ Այս ամենի կենտրոնում ազնվական ընտանիքի ճակատագրական գաղտնիքներ, անպատասխան սեր և անձնազոհություն հանուն սիրո։ Մասամբ իրական փաստերի վրա հիմնված լիբրետոն Միջնադարյան խճճված և միաժամանակ պարզունակ հեքիաթ է հիշեցնում։ Երևանյան հանդիսատեսը նոյեմբերի 6-ին օպերայի և բալետի թատրոնում կարող է ունկնդրել Տրուբադուր օպերայի ողբերգական պատումները։ Նոյեմբերի 6-ին Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը հնագույն երաժշտության տաղարան համույթի համերգն է լինելու։ Մենակատարներ Քրիստինե Չչան, Ջութակ, Սեթրակ Երկանյան, Դաշնամուր և Լիլիթ Սանոսյան, սոպրանո։ Համերգի սկիզբը ժամը 19-ին։ Նոյեմբերի 7-ին Արամ Խաչատրյան համերգասրահում Հայաստանի պետական ֆիլհարմոնիկ նվագախումբը կղեկավարի իսրայելաբնակ անվանի դիրիժոր և դաշնակահար Վահագն Պապյանը։ Ծրագրում Գերշվինի ամերիկացին Փարիզում սիմֆոնիկ պոեմն է, Շումանի երկրորդ սիմֆոնիան և Պագանինիի ջութակի առաջին կոնցերտը։ Մենակատարը ջութակահար Գրաֆ Մուրժան է, Ռուսաստանից։ Համերգի սկիզբը ժամը 19-ին։ Նոյեմբերի 8-ին հայ հոգևոր երաժշտության կենտրոնը Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը ներկայացնում է Գեղարդ Երգեցիկ խմբի համերգ ձայնասկավառակի շնորհանդեսը։ Գեղարվեստական ղեկավար Մհեր Նավոյան, խմբավար Անահիտ Պապայան։ Ծրագրում հայ հոգևոր և աշխարհիկ խմբերքեր։ Համերգ շնորհանդեսը կսկսվի ժամը 19-ին։ ՀԱ 1941 թվականի դեկտեմբերին, երկրորդ համաշխարհայինի դրամատիկ օրերին, Արամ Խաչատրյանը թերթերից մեկին հայտնել էր իր ստեղծագործական ծրագրերի մասին։ Մեծ թատրոնի պատվերով լիբրետիստ Վոլկովի և բալետմայստեր Մոյսեևի հետ համատեղ սկսում եմ գրել Սպարտակ բալետը։ Նախոստանում էր ստեղծել մոնումենտալ հերոսական ներկայացում, որը ոգի և կամք կհաղորդեր ազատության և անկախության համար մարտնչողներին։ Նոյեմբերի 8-ին Սպարտակ բալետը կներկայացվի օպերայի և բալետի թատրոնում։ Բալետը բեմադրել է Յուրի Գրիգորովիչը, դեկորներն ու բեմական զգեստների էսքիզները Սիմոն Վիրսալաձեին են։ Բեմահարթակում կլինեն օպերա և բալետի ազգային ակադեմիական թատրոնի բալետային խումբը, սիմֆոնիկ նվագախումբը, ինչպես նաև Հայաստանի պարարվեստի բարեկամություն պետական համույթը։ Նոյեմբերի 9-ին ժամը 19-ին Հայաստանի պետական կամերային նվագախումբը հրավիրում է Կոմիտասի անվան կամերային երաժշտության տուն Սերգեյ Աղաջանյանի 85-ամյակին նվիրված համերգին։
մենակատարներ Միքայել Աղաջանյան և Էդիտա Հակոբյան։ Արվեստն ազգի հագուստն է, ասել է Օնորե դե Բալզակը։ Մեր մեծերը հոգացել են մեզ համար և ստեղծել են այդ հագուստը, հույս ունենալով, որ սերունդները կպահեն և կպահպանեն իրենց բաժին հասած ժառանգությունը, կպահպանեն ոչ միայն ստեղծագործելով, այլև համերգների, ներկայացումների, ցուցահանդեսների մասնակցելով և արժևորելով մարդկանց, ովքեր շարունակում են մեր մեծերի գործը և թույլ չեն տալիս, որ մենք մեր կանանք։ Կհանդիպենք ձայնագրի հերթական շաբաթօրյա եթերի ժամանակ։ Ցտեսություն։